Իմ հարցերը անգլերեն են, եթե չհասկանաք, կարաք հարցնեք: Ստեղ առաջի հարցը էս էր, ասում է bias optimal classifier-ները կանխատեսումը անում են համաձայն հետևյալ կանոնի: Եթե հիշում եք, այնտեղ նայում էինք, թե բոլոր կլասերի համար դիտարկում էինք հավանականությունը այդ կլասը լինելու պայմանով, որ տրված է ինչ-որ կոնկրետ input, ինչ-որ x: Ու նայում էինք մաքսիմումը այդ հավանականություններից, որ կլասի դեպքում էր լինում, ու ընտրում էինք այդ կլասի համապատասխան label-ը: Մնացածը հետևաբար ստեղ սխալ պատասխաններ են: Կապույտը սխալ է, որովհետև հերթականությամբ պետք է լինեին: Մենք նայում ենք կլասի լինելու հավանականությունը input-ի պայմանով: Հետաքրքիր է, շատ տարբեր պատասխաններ եղան, հիմնականն սխալ ա եղել պատասխանների: Կարճ ասած, այստեղ հարցը վերաբերում է նաև bias ալգորիթմի այդ հիմնական ենթադրությանը, որտեղ խոսքը գնում էր պայմանական անկախության մասին: Սա հիմա հարց է, թե ինչերի պայմանական անկախություն է ենթադրության հիմքում, այդ feature-ների պայմանական անկախությունն է label-ների պայմանով կամ կլասերի պայմանով: Մենք այնտեղ չենք ենթադրում, որ feature-ները իրարից անկախ են կամ բան: Այնտեղ ենթադրությունը գնում է, որ feature-ները իրարից անկախ են label-ի պայմանով: Այդ պայմանական անկախություն ասածը դրան է վերաբերվում: Այս նվեր հարց է: Անհատական հեռավորությունը այս երկու կետերի միջև կլինի 1, չէ՞, որովհետև համապատասխան կոորդինատների տարբերությունն էինք վերցնում իրենց բացարձակ արժեքով ու այդ համապատասխան կոորդինատների արդյունքները գումարում էինք իրար: 1-ից հանած 2 մինուս 1 իր մոդուլը 1, 3-ից հանած 3-ը 0, դրանց գումարն է 1: Այս հարցականի տեղը ինչ պետք է լինի: LDA-ում ու QDA-ում ինչ-որ իվենթների հավանականությունը հաշվելու համար մենք ենթադրություն էինք անում, որ դրանք բաշխված են բազմաչափ նորմալ բաշխումով, որտեղ խոսքը գնում է feature-ների մասին կլասի պայմանով: Այսինքն հավանականությունը, որ x-ը ինչ-որ արժեք է ընդունում, երբ որ տրված է label-ը, label-ի պայմանով: Այդ հավանականությունները մոդելավորվում էր որպես նորմալ բաշխված պատահական մեծություն: Ու դրա համար ստեղ ճիշտ պատասխանը այս կարմիրն է: Այս կապույտը դրա հակառակն է, որը ճիշտ չի, ու մնացածն էլ էլի սխալ են:
Ստե ասում է LDA-ի ու QDA-ի տարբերությունը որն է։ Իրենց տարբերություններն էր, որ LDA-ում ենթադրվում է, որ բոլորի կովարիացիոն մատրիցները նույնն են։ Բոլոր ամեն կլասի համար կովարիացիոն մատրիցները նույնն են։ Իսկ QDA-ում դրանք այդ ենթադրությունը չկար։ Այս ճիշտ ու սխալ պետք է նշեք։ Այս պնդումը ճիշտ է, թե չէ։ Սա ճիշտ էր։ Surface-ի տեղը կարելի էր ասել boundary, այսինքն այդ որոշում կայացնելու համար, որ գտնում ենք մի հատ տենց decision boundary, որից վերև կամ ներքև աջ ցախ ինչ-որ որոշում ենք կայացնում, այստեղ պնդում է հետևյալն, ասում է support վեկտորները n կետերն են մեր տվյալների մեջ, որոնք գտնվում են այդ որոշում կայացնելու այդ գծին կամ հարթությանը, հիպերհարթությանը ամենամոտը, որը ճիշտ պնդում է։ Ճիշտ պատասխանը նշել եմ մեծամասնությունը, այս C պարամետրով մենք կառավարում ենք, թե ինչքան սխալներ կարող մոդելը թույլ տա, ու դրանից էլ կախված այդ պարամետրի միջոցով մենք կարողանում ենք կառավարել մոդելի բարդությունը։ Այսինքն, եթե մենք ավելի մեծ արժեք ենք վերցնում այս C-ի համար, նշանակում է մենք նենց ենք անում, որ ինքը հնարավորինս քիչ սխալներ թույլ տա, ու դրանով ավելի բարդացնում ենք մոդելը։ Ու դրա ժամանակ կա բանի overfitting-ի վտանգ արդեն, էլի, որովհետև շատ կոմպլեքս ենք սարքում մեր մոդելը։ Հետևաբար, հակառակ դեպքում մոդելը լինում է ավելի պարզ ու դրա շնորհիվ ինքը, ասենք, overfit կարա չանի կամ կարա դաժե underfit անի։ Այն մնացած տարբերակները սխալ են, բայց ոնց որ մենք անգամ չենք քննարկել էլի դրանց մասին, հետևաբար չենք խոսացա մենք ընդհանրապես այս ալգորիթմը այդ C պարամետրից կախված ավելի արագ է աշխատում, թե ավելի դանդաղ է աշխատում, կամ իր ստաբիլության մասին մենք այդ կոնտեքստում չենք խոսացել։ Ոստեղ այն պատասխանը, որ հենց առաջի բանով պետք է նշվեր, դա հենց այդ մոդելի բարդության հարցն է, մեկ էլ թե ինչքան ենք թույլ տալիս, որ ինքը սխալվի։ Իսկ սխալվել ասացնել, ես հիշեցնում եմ, որ մենք փորձում ենք գծով անջատել ինչ-որ կլասերը իրարից, երկու կլասը իրարից, ու ոնց որ hard margin SVM-ում, որտեղ այս C պարամետրը չի մասնակցում, այդտեղ ենթադրվում էր, որ հենց պետքա գծի ամեն մի կողմում լինեն տարբեր կլասի կետեր, բայց երբ որ soft margin SVM-ն ենք կիրառում, ու այս C-ի արժեքը ինչ-որ բան ենք դնում, այդ դեպքում մենք թույլ ենք տալիս, որ որոշակի սխալներ լինեն, այսինքն կետեր լինեն, որոնք կհայտնվեն գծի հակառակ կողմում, այն կողմում, որտեղ իրենք իրականում պետք է չլինեին։ Մեծամասնությունը ճիշտ են պատասխանել, այստեղ խոսք գնում է SVM ալգորիթմի տենց արդյունավետության մասին, ընդհանուր դեպքում, էլի։ Ասում է ինչի՞ց է կախված այդ ալգորիթմի լավ աշխատանքը, նույնիսկ տարբերակները ասում է կերնելի ընտրությունից, կերնելի պարամետրերից կամ այդ C պարամետրի ընտրությունից, այս բոլորը գործոններ են, որոնք եթե ճիշտ ինչ-որ օպտիմալ ձևով ընտրվեն, ուրեմն SVM ալգորիթմը ավելի լավ կաշխատի։ Շատ բոլորն էլ այստեղ բան են, էլի կարևոր են։
Այստեղ ասում եմ, եթե մոդելը 90% ճշգրտություն է ապահովում training data-ի վրա, բայց 95% է լինում validation data-ի վրա կամ ինչ որ ստուգողական բազմության վրա, ուրեմն սա ինչի նշան է։ Overfitting չի, որովհետև overfitting-ի դեպքում հակառակը պետք է լիներ, ասենք 95% լիներ training-ի վրա, 90 լիներ validation-ի վրա։ Դե ճիշտ պատասխանը underfitting-ն է, որովհետև training data-ի վրա դեռ ոնց որ լավ սովորած չի մոդելը, դրա համար training-ի վրա ավելի քիչ accuracy է ունենում, քան թե validation-ի վրա։ Այս perfect model տենց կատարյալ մոդելի գաղափար մենք չենք քննարկել, էլ այսքան տենց ինչ որ կոնցեպտ չկա, որ ասենք սա կատարյալ մոդել է։ Ամեն խնդրի համար այդ գաղափարը թեկուզ տենց եթե մենք պետք է ասենք, ինքը կարող տարբեր լինի կախված մեր նպատակներից։ Այսինքն այստեղ հա կարող է տենց լավ արդյունք է ինքը մեր համար, մենք ասենք մոդելը շատ լավն է, բայց sense գաղափար ընդհանուր առմամբ չենք քննարկել, էլի։ Այստեղ սա underfitting-ի նշան է։ Մեծամասնությունը ճիշտ են պատասխանը, ճիշտ հակառակն է։ Այս թեորեմի հիմքում թեորեմը նրա մասին էր, որ չկա տենց ալգորիթմ, որը լավն է բոլոր տեսակի խնդիրները լուծելու համար։ Իսկն այս ալգորիթմ, այս թեորեմի իմաստը հենց այդ էր, որ գոյություն չունի տենց ունիվերսալ ալգորիթմ, որ կամ այլ տեսակի խնդիր ինքը շատ լավ լուծում է։ Tree pruning, որը հայերեն թարգմանել ենք ծառի էտելը, այսինքն երբ որ ծառը ինչ որ տեղերից կտրտում ենք, չենք թողում, որ ինքը տենց խորը կառուցվի։ Այս գործողության իմաստը նրանում էր, որ մենք ուզում ենք կառավարենք այդ overfitting լինել չլինելը։ Այսինքն եթե մենք ընդհանրապես ծառը չենք կտրում ու ինքը միջև վերջ թողում ենք, որ կառուցվի, այդ դեպքում հասկացել ենք, որ առաջանում է overfitting-ի խնդիր։ Դրա համար այս մեթոդը կիրառում ենք ու երբ որ մենք խոսում ենք overfitting-ի մասին, այդտեղ ավտոմատ դուք պետք է պատկերացնեք, որ մենք որ խոսքը գնում է մոդելի complexity-ի մասին, complexity-ն բարդություն։ Մոդելը բարդ է այն ժամանակ, երբ որ ինքը փորձում է այն բանի վրա, այդ մեր training data-ի վրա, տենց շատ լավ սովորի, այսինքն ինքը նենց ազատություն, նենց ճկունություն ունի, որ փորձելու է ամեն ինչ տենց կոպիտ ասած անգիր անի մեր մոդելի վրա։ Այդ իմաստով մենք իրան ասում բարդ մոդել կամ մոդելի բարդություն։ Իսկ երբ որ մենք կառավարում ենք այդ մոդելի բարդությունը ասվածը, մենք այդտեղ ոնց որ մի քիչ կարելի ասել թուլացնում ենք մոդելը, որպեսզի ինքը տենց անգիր չանի մեր տվյալների վրա ու հետեւաբար նաև overfit չանի մեր training մեր այդ ուսուցողական տվյալների վրա։ Դրա համար այս բանը մեթոդը տեխնիկան կիրառելը նպատակը առաջին հերթին մոդելի բարդությունը նվազեցնելն է։ Ոստեղ ասում է մոդելի կանխատեսման ուժը կարողությունը նվազեցնելն է, որը չէ, ասենք մենք այդ տեխնիկան չենք օգտագործում, որ թույլ կանխատեսումներ ունենանք, էլի մենք ոնց որ երբեք այդ քայլին չենք դիմում, որովհետև մեր նպատակը, գերնպատակը նենց մոդել ստանանք, որ ինքը իր կանխատեսման այդ կարողությունը լավ լինի։ Նո այս դեղինը արդեն կարմիրի հակառակն է, որը սխալ է, այն կանաչն էլ ավտոմատ սխալ է։ Վերջին հարցը։
Ճիշտ պատասխանը նշվել է մեծամասնության կողմից, այս random forest-ի դեպքում մենք պատահական կերպով ամեն ծառին տալիս ենք feature-ների ինչ-որ ենթաբազմություն, ամեն անգամ պատահական ֆիքսված քանակով ինչ-որ feature-ներ ենք ֆիլտրում ու նաև բան ենք անում, տվյալներից ենք պատահական ինչ-որ ենթաբազմություն վերցնում։ Իհարկե այդ վերցնելն է տեղի ունենում բանով հետ վերադարձնելով, այսինքն թույլ ենք տալիս, որ կրկնություններ լինեն տվյալների մեջ։ Ու այն մնացած բաները սխալ են հետևաբար։ Առաջինը կարմիրը դա սխալ է, որովհետև հա, առաջին մասը ճիշտ է, որ մենք ենթաբազմություն ենք ընտրում feature-ների, բայց մենք բոլոր տվյալները չենք տալիս։ Տվյալների մեջ ցել ենք ինչ-որ ձևով ընտրում կոնկրետ ինչ-որ տվյալներ, էլի։ Ինչ-որ ենթաբազմություն։ Ու տեղին է սխալ է, այս էլ հակառակ բանն է ասում, այստեղ ճիշտ պատասխանը կապույտն է, որ համ feature-ներից ենք ինչ-որ ենթաբազմություն ընտրում, համ էլ ընդհանուր տվյալներից, տողերից, ասենց ասած։ Արտուրը 12-ից 9 ճիշտ պատասխան, Արմանը 10 ճիշտ պատասխան ու Վահրամն էլ էլի 10 ճիշտ պատասխան 12-ից, իրանցից հետո է Տիգրանն ու Վարդանն են։ Լավ, այսի փակենք ու անցնենք այսօրվա դասին։ Այսօրվա դասին կծանոթանանք ռեգրեսիայի խնդիրը լուծելու մեթոդների հետ։ Նախորդ դասին մենք, այսինքն մինչև այսքան բանը արել ենք, հիմնականում կլասիֆիկացիայի մասին ենք խոսել, իսկ նախորդ դասին անսամբլ մեթոդների մասին խոսացինք, ելի կլասիֆիկացիայի կոնտեքստում, երբ որ մի քանի մոդելների միջոցով մենք ինչ-որ մեկ այլ մոդել ենք ստեղծում, որը այդ գործողությունը այն հույսով ենք անում, որ այդ ստացված անսամբլը ավելի լավն է, քան թե այդ անհատական մոդելները անսամբլի մեջ։ Եթե հիշում եք, այնտեղ նախորդ դասին մաս մնաց այս անսամբլ մեթոդներից, որը չքննարկեցինք, ես այսօր այդ մասից չեմ շարունակի, այսօր կպատմեմ ռեգրեսիոն մեթոդների մասին, իսկ մյուս դասին կամ կախված նայած այսօր եթե բոլոր մեթոդները հասցնենք անցնել, կարճ ասած անսամբլ մեթոդներին մենք հələ դեռ անդրադառնալու ենք արդեն boosting տիպի մոդելների կամ ալգորիթմների կոնտեքստում։ Բայց այսօր տենց կխոսենք ռեգրեսիայի մասին ու կծանոթանանք տենց ալգորիթմերի հետ, որոնք նախատեսված են ռեգրեսիոն խնդիրը լուծելու համար կամ իրանք միգուցե լինեն նենց ալգորիթմներ, որոնց մենք դիտարկել ենք կլասիֆիկացիայի կոնտեքստում, բայց դրանք կարելի է նաև ինչ-որ փոփոխություն անել ու օգտագործել ռեգրեսիայի համար։ Այսօրվա թեման ինչի մասին որ խոսելու ենք, հետևյալներն են, իրանք խոսելու ենք ռեգրեսիայի մասին, հետո գծային ռեգրեսիայի մասին, որը ամենատարածվածն է միգուցե OLS մեթոդի մասին ենք խոսալու, որի միջոցով կարողանում ենք գտնել կամ այն ալգորիթմը, որի միջոցով կարողանում ենք մոդել կառուցել ռեգրեսիոն, հետո ռեգուլյարիզացիայի մասին ենք խոսալու, որի միջոցով կառավարում ենք overfitting-ը խնդիրը, հետո logistic ռեգրեսիայի մասին ենք խոսալու, support vector ռեգրեսիայի մասին, որը մեր իմացած support vector-ն է ուղղակի ռեգրեսիոն խնդրի համար, ու նաև ռեգրեսիոն ծառերի մասին ենք խոսալու, որը մեր իմացած decision tree-ն է ուղղակի ռեգրեսիոն խնդրի համար։ Ռեգրեսիայի մասին թեթև խոսացել ենք առաջի դասի ժամանակ, ինքը տարբերվում է կլասիֆիկացիայի խնդրից նրանով, որ ի տարբերություն կլասիֆիկացիայի, ստեղ մենք փորձում ենք կանխատեսել կամ գուշակել մի հատ անընդհատ պատահական մեծություն, այլ ոչ թե ինչ-որ ֆիքսված բանը կատեգորիաներից ինչ-որ մեկը։ Այնտեղ մենք ունենք ինչ-որ հնարավոր տարբերակներ, դրանցից մեկը պետք է ընտրվեր, իսկ ռեգրեսիայի դեպքում այդ խնդիրը չկա։ Ինչ-որ ինտերվալում, ասենք ասենք, պետք է մի հատ անընդհատ թվային մեծություն գուշակի մեր մոդելը։ Օրինակ, ասենք տրված է մարդու հետ կապված ինֆորմացիա, մարդու մասին ինֆորմացիա, պետք է գուշակենք իր աշխատավարձը, կրթության տարիներ եւ այլն, ու ուզում ենք դրանից հասկանալ, թե մոտավորապես ինչքան կստանա այդ մարդը աշխատավարձ։ Կամ, ասենք, ապահովագրության կոնտեքստում
հասկանանք, թե ինչքան պետք է արժանա ինչ-որ մարդու համար ապահովագրության պայմանագիրը։ Ասենք, ապան բոլորից ծանոթ ապահովագրության տեսակ է, մեքենայի պարտադիր ապահովագրությունը, ասենք, դու գնում ես քո ավտոյով, ավտոյի տվյալները ասում ես, իրանք ասում են, թե ինչքան արժի քո այդ մեքենայի համար պայմանագիրը, ապա պայմանագիրը, այս գործողությունը ևս կարելի է լուծել որպես ռեգրեսիոն խնդիր ու իրականում հենց օրենքով, հա, կատարյալ դեպքում պետքա սենց ինչ-որ վերլուծության հիման վրա ստանան այն գները, ինչ-որ մարդիկ հիմա վճարում են։ Ենթադրվում է, որ ինչ-որ տվյալներ են հավաքվել, դրա վրա ինչ-որ ռեգրեսիոն մոդել է կառուցվել, հետո այդ մոդելի արդյունքի հիման վրա մի հատ աղյուսակ են ստացել, ասել են այս տիպի մարդիկ պետք է վճարեն այսքան, այս տիպի ոնց որ ավտո ունեցողները պետք է վճարեն այսքան եւ այլն եւ այլն։ Այսի էլի ռեգրեսիայի խնդրի օրինակ է մեր կյանքից։ Կամ օրինակ հիվանդ մարդու համար փորձենք, այսինքն հիվանդանոցում գտնվող մարդու համար փորձենք կանխատեսել, թե քանի օր եւս կմնա ինքը հիվանդանոցում, օրինակ։ Ու սենց էլի օրինակների ցանկը կարելի է լիքը բերել, այս բոլոր օրինակներում այդ ընդհանուր բաներն է, որ մենք փորձում ենք գուշակել մի հատ անընդհատ մեծություն։ Այ օրինակ կարող է այս երրորդ օրինակում ասեք, բանը, օրերի քանակը ոնց է չլինի, ասենք ամբողջ թվեր են, հա, այսինքն այնտեղ այդ արանքների բաները չենք միգուցե մեզ հետաքրքիր չլինի ժամային բանով, այլ ուղղակի քանի օր ու այդտեղ ասենք ինչ որ վերին սահման ֆիքսենք, ենթադրենք մի հիվանդը, ասենք մի տարուց ավել չի մնում հիվանդանոցում, օրինակ, ու փորձենք դա վերածել կլասիֆիկացիայի խնդիր։ Այո, դա լա հնարավոր, բայց կախված է մեր ոնց որ նպատակներից, էլի, մեզ ոնց է ավելի հարմար այդ լուծենք որպես կլասիֆիկացիայի խնդիր, թե ռեգրեսիայի խնդիր։ Ու սենց բանով գծապատկերով, որ պատկերացնենք այս երկու խնդիրների տարբերությունը, կլասիֆիկատորի դեպքում ունենք ինչ-որ տվյալ, տալիս ենք իրան այդ կլասիֆիկատորին, այդ մոդելին, ինքը predict-էր անում ինչ-որ մի հատ կլաս, ֆիքսված ինչ-որ կատեգորիաներից մեկը։ Ռեգրեսիայի դեպքում տալիս ենք էլի տվյալ, մոդելը կանխատեսում է կամ վերադարձնում է մի հատ անընդհատ իրական արժեք թիվ։ Կլասիֆիկացիայի դեպքում սենց ինչ-որ բաներ ենք, նշանակումներ ենք ներմուծել, նույն նշանակումները կպահպանենք մենք, ուղղակի այստեղ կլասիֆիկացիայի դեպքում, եթե ասում ենք, որ Y-ները մեր մոտ բաներն են, այս մեծատառ Y-ը, այդ output space ասվածը, բոլոր հնարավոր ուրեմն այդ ելքային տվյալների բազմությունը, եթե այն ժամանակ բոլոր հնարավոր label-ներն էին, կատեգորիաներն էին, հիմա բոլոր հնարավոր իրական արժեքներն են։ Այն ֆունկցիան, որը մենք փորձում ենք մոտարկել մոդելի միջոցով, դրան անվանում ենք արդեն ռեգրեսիոն մոդել։ Էլի ունենք ինչ-որ մի հատ տվյալ, որը հետագայում ի հայտ կգա, ու մենք դրա համար կփորձենք գուշակել իր մոտավոր արժեքը, ասենք ասենք, բայց մենք ի սկզբանե ենթադրվում է, որ ունենք դրան համապատասխան իրական արժեքը, այսինքն այդ Y-ը սովորական ինքը իրական թիրախային արժեքն է, ասենց ասած, այդ X տվյալին համապատասխանող, իսկ Y գլխարկը արդեն այդ կանխատեսած արժեքն է, նույն այդ տվյալին համապատասխան, այսինքն այդ fx-ը, այդ ֆունկցիան, որ կիրառում ենք տվյալի վրա, մեզ վերադարձնում է արդեն իրական արժեք։ Հիմա խնդիրը որն է այս ռեգրեսիայի դեպքում, մենք ենթադրում ենք, որ գոյություն ունի ինձ մի հատ ֆունկցիա, որը արտապատկերում է, ասենք, ինչ-որ մի հատ բազմությունից մեկ այլ բազմության վրա։ Օրինակ, մի հատ ֆունկցիա գոյություն ունի, որ մենք այդ ֆունկցիային տանք մարդու տվյալները, ինքը մեզ վերադարձնի, թե այդ մարդը ինչքան փող է ստանում։ Ասենք, պարզ է, ասենք, ֆունկցիա իրականում մեզ հայտնի չի, բայց մենք ենթադրում ենք, որ տենց մի հատ ինչ-որ ֆունկցիա գոյություն ունի, մենք փորձում ենք մոդելը ստանալ նենց, որ հնարավորինս մոտիկ արդյունքներ ստանանք այդ իրական ֆունկցիային, որը մեզ անհայտ է։ Գրաֆի։ Նշան ջան, իսկ ոնց հասկանում եմ, մենք ստեղ ինչ-որ accuracy չենք կարա, չէ, որոշենք, որտեվ հենց թիրախային այդ արժեքը որոշելը դժվար է։ Այս դեպքում ինչն է գնահատվում, թե ինչքան մոտիկ է մեր predict-ը բանին, հա։
Խոսանք դրա մասին դեռ։ Բայց հա, accuracy այդ բանը, չափման այդ մետրիկան չենք կարող օգտագործենք ռեգրեսիայի դեպքում։ Դրա մասին դեռ կխոսանք։ Այս f աստղանիշով նշանակեցի այդ մեր ստացած բանը։ Չէ, ոնց որ իրականում գոյություն ունեցող, բայց մեզ անհայտ այդ ֆունկցիան։ F աստղանիշով նշանակեցինք այդ ֆունկցիան, որը մենք ենթադրում ենք գոյություն ունի։ Իսկ ռեգրեսիոն խնդրի դեպքում մեր ստացած մոդելը բանն է, այս իրականը փորձում ենք մոտարկել ու դրան ոնց որ դա նշանակել ենք f գլխարկով այդ ֆունկցիան, էլի, որը մեր մոդելն է։ Փորձել ենք դրանից կառուցել, որ մոտավորապես նույնը լինի, ինչ որ այդ իրական ֆունկցիան է։ Ու էլի մենք ենթադրում ենք, որ ունենք ինչ-որ տվյալներ, ուսուցողական տվյալներ։ Հիմա մի քանի բան հասկանում ենք այս ռեգրեսիայի կոնտեքստում։ Տվյալները ունենք, ասացինք f գլխարկով ինչն ենք նշանակում։ Հիմա արդյոք մեր նպատակը գտնենք նենց մի հատ ֆունկցիա, f գլխարկ ֆունկցիա, որի դեպքում տեղի կունենա սա։ Այսինքն ամեն մի այդ input-ը որ տանք, ինքը մոտավորապես մեզ տա դրան համապատասխան output-ը։ Վարդան Հիմնական նպատակը այդ չի, որտեվ դա ինչ որ վերջավոր քանակությամբ տվյալների վրա ոնց որ կարող overfit լնենք, կարևոր չի էլի մենակ մեր ունեցած դատայի վրա լավ ասի, պետք է անծանոթ դատայի վրա էլ լավ ասի էլի։ Այսինքն սա մեր վերջնական նպատակը չի, սա ցանկալի բան է որ լինի, բայց մեր վերջնական նպատակը այն է, որ ապագայում կամ ընդհանրապես հետո որ նույն տիպի տվյալներ մենք ստանանք, մեր ֆունկցիայով անցկացնենք այդ տվյալները ու ստանանք լավ արդյունքներ։ Այսի էլի ֆիքսեցինք, որ ստեղ էլի մեր մոտ այդ overfitting-ի գաղափարը կա ու մեր նպատակն է հետագայում եկող տվյալների վրա էլի լավ արդյունքներ ստանանք, էլի մեզ մենակ training-ի վրա լավ արդյունքներ ստանալը հերիք չի։ Սա ասացինք, որ հետագայում եկող տվյալների համար ենք ուզում լավ արդյունքներ ստանանք։ Ու մի հատ հիմա պետք է հասկանանք ինչ է սա նշանակում։ Գրաֆիկորեն եթե մի քիչ փորձենք մեկնաբանել, պատկերացրեք ֆունկցիա միաչափ ֆունկցիա, այսինքն ինքը ընդունում է ընդհանրապես միատիկ թիվ, վերադարձնում է մեկ այլ թիվ։ Ու որպես օրինակ եկեք ֆիքսենք, չգիտեմ, ասենք մարդու քաշից կախված իր հասակը։ Միգուցե ինչ-որ կախում կա այս երկու բաների միջև, կամ միգուցե ընդհանրապես չկա, բայց ենթադրենք մենք ինչ-որ sense տվյալներ ունենք ու փորձում ենք լուծել այդ խնդիրը, կամ քաշից բացի կարող տարիք օրինակ վերցնենք, տարիքից կախված իր հասակը, ու մենք ուզում ենք գտնենք, տենց պատկերացրեք, այստեղ կետեր կան, իհարկե հիմա այդ կետերը պատկերված չեն այս գրաֆիկի վրա, ու այս բանը կարմիրով գծվածը պատկերացրեք այդ բանը մեր կողմից կառուցած մոդելն է, կարճ ասած։ Այսինքն ինքը մեզ ամեն այս կետի համար վերադարձնելու է մի հատիկ արժեք ու մասնավորապես այդ x0 ինչ-որ մի հատ input-ի համար մեզ ինքը վերադարձնելու է fx0 արժեքը։ Հիմա այս ռեգրեսիայի դեպքում ինչ-որ x0 input-ի համար կարա լինի sense տարբեր արժեքներ, այս գծի վրա կամայական արժեք տեսականորեն հնարավոր է որ լինի, այսինքն այդ x0-ից կախված y-ի արժեքը ինչ որ արժեք լինի այս գծի վրա։ Հիմա երբ որ մենք ունենք տվյալներ, մենք այդ տվյալների համար նայում ենք, ասենք օրինակ պատկերացրեք այստեղ պատկերացրեք կետեր կան, օրինակ եթե ես ձեզ ասեի ինչ արժեք բան կանեք դուք, ձեր կարծիքով ինչ պետք է լինի, օրինակ այդ y-ի արժեքը այս x0-ի համար, դուք ոնց կվարվեիք։ Այստեղ պատկերացրեք ինչ որ կետեր ունեք վերջավոր։ Իրանց միջինի նման տեսնենք։ Այսինքն տենց ինտուիտիվ որ մտածում եք, կնայեք, ասենք, չգիտեմ, 10 տարեկան մարդիկ օրինակ ինչ հասակ ունեն ու տենց կմիջինացնեիք այդ թվերը ու կասեիք օրինակ այս միջին արժեքը ինչ որ վստահելի կարա լինի, էլի, քիչ հեչ որ չէ, ասենք չեղածից ավելի լավ կլինի որպես բան կանխատեսում։ Հիմա ոնց որ մեր նպատակն է դառնում այդ ամեն մի կետի համար, ասենց այդ տվյալները որ ստեղ ունենալու ենք, այս x0-ին համապատասխան, դրանց համար մի հատ ինչ որ բաշխում գոյություն ունի։
Այսինքն ինչ որ մի հատ ձևով այդ տվյալները բաշխված են ու ստեղ էս որ գրած է հավանականություն y-ի հավանականությունը x0 պայմանով հենց այդ խտության ֆունկցիան է նկարած։ Այսինքն այս խտության ֆունկցիան մեզ օգնում է, որպեսզի մենք կարողանանք պատասխանենք այս հարցին, էլ, այսինքն ինչքան է y-ի ինչ որ արժեք ընդունելու հավանականությունը, եթե տրված է ինչ որ մի հատ input, ունենք ինչ որ x0, մենք ֆիքսում ենք ինչ որ x0, ոնց էր ընդ ինչ որ մի հատ input էինք ֆիքսում, նայում ենք դրան համապատասխան որ կլասը կարող լիներ, ամենահավանականը որ կլասը պետք է լիներ ու ընտրում ենք էդի։ Մենք ռեգրեսիայի դեպքում մենք նայելու ենք այդ ամեն մի input-ի համար, թե ոնց են բաշխված այդ կետերը։ Մենք նայելու ենք y-ի բաշխումը կախված այդ վերցրած input-ից։ Հեսա կտենանք, որ ոնց որ մեր նպատակներին հասնելու համար այդ օպտիմալ sense ասած կետը, որ կարելի է ընտրել, դա հենց այդ միջինն է։ Այսինքն մենք հենց ընտրում ենք այս բաշխման, նայում ենք թե որտեղ է միջինը այդ բաշխման ու հենց ընտրում ենք այդ կետը որպես ոնց որ լավագույն մոտարկում։ Ու դրա համար ստեղ ոնց որ այս կարմիր գիծը, որը հենց այդ մոտարկած ֆունկցիան է, հենց այդ մոդելն է, ինքը անցնում է բոլոր այդ ստեղ պատկերացրեք բոլորի համար տենց բաշխման ֆունկցիաներ սենց ունենանք ու անցնում է դրանց բոլորի միջինով։ Այս ամեն ինչը սենց ես փորձեցի ինտուիտիվ մակարդակի վրա բացատրեմ, մենք տենանք թե տեսականորեն ոնց է ստացվում, որ հենց այդ միջինն է լինում ամենաօպտիմալը։ Իսկ թե ինչ իմաստով օպտիմալ, հիմա կպատկերացնենք։ Դրա համար, այս ասածս ցույց տալու համար, նախ սահմանենք պայմանական մատսպասում ասվածը։ Չեմ հիշում ձեր մաթեմատիկայի ծրագրի մեջ էսի կարթե չկար, պայմանական մատսպասում։ Պայմանական հավանականություն, բան, խտության ֆունկցիա եւ այլն, դրանք դիտարկել ենք, ինչքան հիշում եմ, բայց մատսպասումը ոնց որ չենք դիտարկել, կամ եթե դիտարկել ենք, էսի որպես հիշող բան, այտենց վերհիշել դիտարկեք։ Ուրեմն ինչ որ x ու y ընդհանրենք անընդհատ պատակամեծությունների համար պայմանական մատսպասումը կնշանակենք սենց ու ինքը հավասար է հետևյալին. ինտեգրալ բոլոր հնարավոր x-երի վրայով x ու հավանականություն x-ի հավանականությունը y պայմանով բոլոր հնարավոր x-երից է կախված այս ինտեգրալը։ Ու որտեղ էս հավանականությունը ինքը որտեղ էս p-ն այդ խտության ֆունկցիան է, պայմանական խտության ֆունկցիան է x-ի պայմանական խտության ֆունկցիան է y-ի պայմանով, որը հավասար է այս սրան, այսինքն x-ի y-ի համատեղ խտության ֆունկցիա բաժանած մենակ y-ի խտության ֆունկցիան։ Ու այս p-ն սովորաբար մենք այնտեղ f-ով ենք նշանակել, երբ որ հավանականություն ենք ասում, բայց դա նշանակում մեջ տարբերություն չկա, հիմա f-ով չի նշանակած, որ այն ֆունկցիայի տառի հետ չշփոթենք, էլի։ Սենց սահմանում ենք պայմանական մատսպասումը ու երբ որ ընտրում ենք մենք ինչ-որ կոնկրետ ֆունկցիա, որը ըստ մեզ պետք է մոտարկի այդ իրական ֆունկցիան, որից ստեղծվում են տվյալները, մենք դե երբ որ ինչ-որ մի հատ ֆունկցիա ենք ֆիքսում, այդտեղ առաջանում է ինչ-որ կորուստ։ Կորուստ, որ ասում եմ, պատկերացրեք ինչ-որ սխալանք է առաջանում, այսինքն իրականից մենք շեղվում ենք ինչ-որ չափով։ Ու բանը, այս loss-ը, որ ասում ենք ու սա նշանակում ենք l-ով, պատկերացրեք մի հատ նենց ֆունկցիա է, որին մենք տալիս ենք իրական արժեքը ու տալիս ենք բանը մոտարկած արժեքը մեր մոդելի միջոցով, ինքը մեզ վերադարձնում է, թե ինչքան ենք շեղվել այդ արժեքից։ Ու կարելի է տարբեր ֆունկցիաներ կիրառել այս բանի համար, loss-ի համար, բայց ինչ որ ֆունկցիա է, որը մեզ տենց մեր պատկերացում է տալու։ Ու ոնց որ ինչ ֆունկցիա էլ մենք ընտրում ենք այդ բանը իրական ֆունկցիա մոտարկելու համար, մեր վերջնական նպատակը այն է, որ հնարավորինս քիչ կորուստ ունենանք, այսինքն հնարավորինս քիչ շեղվենք այդ իրական բանից, ֆունկցիայից։ Ու ոնց որ այդ միջին բանը կորուստը, կամ մատսպասումը այդ կորուստի
ինքը դե հավասար է այս ինտեգրալին, այստեղ այս ինտեգրալի մեջ ինչ է գրված, որ մենք հավանականություն, որ անցնում ենք, դիտարկել ենք, ասենք, բազմաչափ խտության ֆունկցիա եւ այլն, այսինքն մենք մեկից ավել պատահական մեծությունների, այսինքն երկու պատահական մեծությունների, օրինակ, խտություն ենք դիտարկել, համատեղ ինչ որ բաշխում ենք դիտարկել, ու մատսպասումն է սահմանելուց, ասենք օրինակ, հիմա մենք ուզում ենք միջին ոնց որ L-ի մատսպասումը ստանանք, այս L ֆունկցիայի։ Ինքը մեր համար պատահական մի հատ թիվ է, որովհետև մենք ենթադրում ենք, որ տվյալները, որոնք հետագայում գալիս են, իրանք պատահական են իհայտ գալիս, էլի, այսինքն մենք ոնց որ ամեն դեպքում մեզ հայտնի չի, թե ոնց են իրականում այդ տվյալները բաշխված, դրա համար մենք դրանց վերաբերվում ենք որպես պատահական մեծություն։ Ու այդ պատահական մեծություն, քանի որ դա պատահական մեծություն է մեր համար, դրա համար մենք այստեղ գործ ունենք մատսպասման հետ։ Ու հիմա այս մատսպասումը կախված է հենց այդ բանից, x-ից ու նաև y-ից, որովհետև դրանից կախված, այդ պատահական տվյալից կախված, նաև պատահականա դրան համապատասխան իրական թիվը, որը մենք ուզում ենք մոտարկել։ Ու հիմա որպեսզի մենք այս կորստի միջինը տենց ձևակերպենք, դրա համար մենք այստեղ վերցնում ենք հենց այդ կորստի արժեքը կախված y-ից ու x-ից։ Իհարկե x-ը հենց որպես այդպեսին չի մասնակցում, այլ հենց x-ը մի հատ էլ անցկացնում ենք այդ մեր ֆիքսած ֆունկցիայի միջով։ Դրա համար այստեղ L-ը կախված է y-ից ու f(x)-ից։ Բայց այստեղ պատահական մասը հենց x-ում է, ոչ թե f-ում է, որտեղ f-ը մենք ինչ-որ բանի ֆիքսում ենք։ Երբ որ մոդել ենք կառուցում, դա համարվում է, որ մենք այդ ֆունկցիան ֆիքսում ենք։ Ու այստեղ արդեն գրված է x-ի ու y-ի համատեղ խտության ֆունկցիան, դե ասացինք, այս մեծության արժեքը կախված է x-ից ու y-ից։ Դրա համար ստե ինտեգրալը էլի կախված է x-ից ու y-ից ու մեկ է նկատեք, որ x-ը ստեղ մեծ բանով է, մուք է նշած, այսինքն x-ը իրականում մեր մոտ վեկտոր է։ Այսինքն հա ինքը կարող լինի ընդհանրապես մի հատիկ թիվ, բայց կարող լինի ինքը օրինակ երկչափ վեկտոր, եռաչափ վեկտոր, ու դրանից կախված այս ինտեգրալը արդեն ավելի բարդ է լինելու։ Բայց ընդհանրապես մենք ասենք սահմանափակվում ենք ասենց երկուատիկ ուրեմն այս ինտեգրալի նշաններով ու երբ որ այստեղ ոչ մի բան նշված չի, թե որտեղ է իր սահմանները, դա ոնց որ ենթադրվում է, որ այս x-ի ու y-ի այդ հնարավոր արժեքներ ընդունելու տիրույթում ենք մենք դիտարկում այդ ինտեգրալը։ Եթե հիշում եք, մատսպասումը հենց ամբողջ այդ հնարավոր արժեքներ ընդունելու տիրույթի վրա ենք դիտարկում։ Հիմա ինչի ենք մենք այս ամեն ինչ ասում, որտեղ մեր նպատակն է նենց անենք, որ այս միջին կորուստը հնարավորինս քիչ լինի։ Այսինքն մենք հիմա ստե մի հատ օպտիմիզացիայի խնդիր ունենք, որ պետք է նենց ֆունկցիա ընտրենք, որ այս արժեքը լինի նվազագույնը։ Տեսական բաներ ենք sense քննարկում ու փորձում ենք հասկանալ, թե ոնց է մեծ տեսությունը բերում հասցնում այդ միջինի գաղափարին, էլի, որ մենք ամեն մի x-ի համար պետքա ինչ-որ ձևով դիտարկենք այդ բանը, մեր տվյալների մեջ միջինը։ Նախ դրա համար մենք ինչ-որ մի հատ loss ֆունկցիա ֆիքսենք, այսինքն մի հատ ֆունկցիա, որի միջոցով կստանանք այդ կորուստը։ Ու հիմնական այդ ֆունկցիաներից մեկը քառակուսային loss-ն է, որը ուղղակի վերցնում է մեր այդ ֆունկցիայի արժեքը տված input-ի հանած իրանից իրական արժեքը բարձրացած քառակուսի։ Այս մեծությունը մեզ ցույց է տալու, թե ինչքան ենք մենք շեղվել իրական արժեքից։ Ու այս դեպքում այդ միջին կամ loss-ի մատսպասումը կլինի հետևյալը։ Ու մեր նպատակն է ընտրենք նենց մի հատ ֆունկցիա, f(x) ֆունկցիա, որ սա լինի մինիմումը։ Դրա համար կարելի է ածանցել, դիտարկենք մասնակի ածանցյալը այս ֆունկցիայի ըստ այս մատսպասմանը ըստ այս ֆունկցիայի։ Ու որ դա ածանցում ենք, ստացվում է sense մի հատ բան։ Այսինքն այս քառակուսին գալիս է առաջ, մնացածը նույն ձև մնում է։ Հավասարացնում ենք 0-ի, դա այս ինտեգրալները, որ առանձնացնում ենք իրարից, ինչ է լինում ստեղ։ Պատկերացեք ինտեգրալ f(x), դες երկուսը վերանում է, f(x) խտության ֆունկցիա dy հանած ոնց որ ինտեգրալ y
խտության ֆունկցիա dy։ Հիմա երբ որ առաջի կոմպոնենտն ենք նայում, այդտեղ fx-ը ինտեգրալի ինտեգրում ենք մենք ըստ y-ի արդեն այստեղ։ Ու երբ որ ըստ y-ի ենք ինտեգրում, fx-ը դուրս է գալի ինտեգրալի տակից, որտեղ y-ից կախված չի fx-ի արժեքը։ Դրան ու քանի որ ինտեգրալի տակ մնում է մենակ այս բանը, համատեղ խտության ֆունկցիան dy ու ըստ dy-ի, դա կարող է հիշեք ինչ է մեզ տալիս։ Երբ որ մենք համատեղ խտության ֆունկցիան ինտեգրում ենք ըստ բաներից, այդ պատահական մեծություններից մեկով։ Վերջ։ Պատահական մեծության մոտ սպասումը Չէ։ մեկը բաժանած այդ թվի կարող է։ Չէ, լավ Էրիկ։ Դու ասա։ Ամեն խտության ֆունկցիան ըստ մյուս փոփոխականի։ Այո, երբ որ մենք ինչ որ համատեղ խտության ֆունկցիա ինտեգրում ենք ըստ ինչ որ այդ պատահական մեծություններից մեկով, մենք ստանում ենք մյուսի խտության ֆունկցիա։ Այսի դեռ հաղթեսի լեկցիաները որ բացեք կտենաք։ Այսինքն ստեղ մենք երբ որ առաջի կոմպոնենտն ենք դիտարկում, այս տարբերությունը որ առանձնացնում ենք ըստ ինտեգրալների, ոնց որ ստանում ենք fx անգամ px։ Այս px-ը բան x-ի խտության ֆունկցիան է, որը ստացվում է այդ ասածս բանից ելնելով։ Մյուս բանը, այդ գումարելին արդեն լինում է ինտեգրալ y անգամ խտության ֆունկցիա անգամ dy, որը այստեղ գրված է համարիչում։ Ու որը եթե մի քիչ ենք բարձրացնում, այսինքն ինչ է տեղի ունենում, px-ը կարող ենք մտցնենք այս ինտեգրալի տակ, հա, որտեղ ինքը y-ից կախված չի ամեն դեպքում, ու այս մեջի արտահայտությունը, այսքան մասը որ դիտարկենք, ինքը տալիս է արդեն պայմանական խտությունը, այսինքն y-ի y պատահական մեծության խտության ֆունկցիան x-ի պայմանով։ Այս բանաձևը մենք օրինակ այստեղ սահմանումը տալուց դիտարկել ենք։ Սա դες պետք է հայտնի լինի, էլի։ Ու արդյունքում սա էլ մենք սահմանել ենք որպես պայմանական մատսպասում։ Այսինքն n ֆունկցիան, որը մինիմիզացնում է այս բանը կորստի մատսպասումը, քառակուսային կորստի դեպքում, ինքը հենց դառնում է այդ պայմանական մատսպասումը, y-ի y պատահական մեծության պայմանական մատսպասումը x-ի պայմանով։ Այս ամեն ինչը այն տեսությունն է, որը ընկած է ոնց որ միջինով ռեգրեսիայի հիմքում, այտենց որտեղ ռեգրեսիան ընդհանրապես բացի միջինից կա նաև այլ բաներ, էլի, մեթոդներ։ Բայց ամենատարածվածը հենց այս միջին ռեգրեսիայի գաղափարն է, որ մեր ֆունկցիան մեզ ոնց որ վերադարձնում է այդ միջին արժեքը, ասենց ասած, x տրված input-ի համար միջին արժեքը։ Այստեղ հարցեր կան։ Սրա անունը հենց ոնց որ ասացի, mean regression, այսինքն միջինի ռեգրեսիա, որտեղ այդ իրական ֆունկցիան մենք փորձում ենք մոտարկել այդ պայմանական մատսպասման միջոցով։ Կամայական տրված x-ի համար փորձում ենք գնահատել y-ի ոնց որ սպասվող արժեքը, այսինքն այդ միջին արժեքը։ Այս այդ օրինակն է, երբ որ մենք փորձում ենք լուծել ինչ-որ ռեգրեսիայի խնդիր, օրինակ մարդու կշռից կախված իր հասակը, ոստեղ արդեն մենք կարող ենք պատկերացնել, որ տարբեր մարդիկ կան, տարբեր կշիռներով, տարբեր հասակներով, հա, այսինքն այս խնդիրը արդեն լիքը բարդություն է առաջացնում, ու լիքը մարդիկ կան, որ ունեն նույն հասակը, բայց տարբեր քաշեր են։ Ու դրա պատճառով այդ երկու երևույթների միջև կապը այտենց միարժեքորեն չի որոշվում, էլի, այսինքն կան լիքը հնարավոր դեպքեր։ Դրա համար այդ իրենց այդ երկու երևույթները, այսինքն այդ քաշ ու հասակ այդ երևույթների միջև կապը այտենց ակնհայտ որոշվող կապ չի, էլի, այսինքն որ մենք կարող ենք ինչ-որ մի հատ բանաձև հորինենք, որ ըստ այդ բանաձևի արդեն հստակ կարող ենք գուշակենք։ Մոտավոր բաներ կարող ենք ստանանք, բայց նենց որ կատարյալ ձևով ասենք ամեն մարդու համար դա իրատեսական չի։ Բայց այս բանը mean ռեգրեսիայի դեպքում, միջինի ռեգրեսիայի դեպքում մենք կանխատեսումը անում ենք նայելով տրված կշիռ ունեցող մարդկանց միջին հասակի վրա հիմնվելով։
դիտարկում ենք, ոնց որ կոպիտ ասած միջին հասակը։ Գրաֆիկորեն պատկերացեք ունենք ինչ-որ կետեր, մին ռեգրեսիայի դեպքում մենք գտնում ենք այդ միջինացված ինչ-որ միատիկ ֆունկցիա, որը ասենք օրինակ ստեղ այս երկու կետերի համար որ իրենց միջին արժեքն է իբր վերցված։ Այդ էլ գրաֆիկորեն այս մին ռեգրեսիայի ալտերնատիվ որպես կան այլ տեսակի ռեգրեսիաներ, ասենք մեդիան ռեգրեսիա, որը նենց ենք ընտրում այդ արժեքը, որ ասենք 50%-ը կարճ ասած ոնց որ մեդիանն ենք ընտրում որպես կանխատեսում։ Այսինքն դիտարկում ենք ինչ-որ ֆիքսված կշիռ ունեցող մարդկանց, իրենց հասակներից ընտրում ենք իրենց մեդիանը ու դա վերադարձնում ենք որպես կանխատեսում։ Կամ ընդհանուր դեպքում քվանտիլ ռեգրեսիա, որի դեպքում ընտրում ենք ինչ-որ քվանտիլը։ Ասենք օրինակ հենց մեդիանը ինքը սրա մասնավոր մի հատ դեպքն է, որ մենք ընտրում ենք 50%-ին համապատասխան քվանտիլը։ Հիմա ստեղ հարցը առաջանում, ոնց ենք որոշելու, այդ մոտարկած ֆունկցիան ինքը լավն է թե վատն է։ Ստեղ Ռաֆիի հարցին ենք անդրադառնում, որ կլասիֆիկացիայի դեպքում հիմնականում օգտագործում ենք ճշգրտությունը, accuracy-ն, իսկ այս դեպքում հարցը առաջանում, թե մենք ոնց պետք է այդ որակը գնահատենք։ Ռեգրեսիայի դեպքում հիմնական օգտագործվող այդ քառակուսային սխալն է, այսինքն իրական ուրեմն այդ արժեքը համեմատում ենք կանխատեսած արժեքի հետ, իսկ քառակուսայինի դեպքում զուտ վերցնում ենք տարբերությունների քառակուսին, որպես ուրեմն որակի գնահատական։ Երբ որ այս տեսությամբ նայում ենք, թե ոնց է առաջանում այս մատսվասումը, ու ասացինք, որ մենք դրա վրա կհիմնվենք, երբ որ կփորձենք մոտարկել իրական f աստղանիշ ֆունկցիան, հասկացանք, որ այդ f աստղանիշ ֆունկցիայի այս ընտրության դեպքում մինիմիզացվում է այդ քառակուսային սխալը, որովհետև մենք հենց այդ loss ֆունկցիան, որ ընտրել ենք, հենց քառակուսային սխալն էինք ընտրել։ Ու այդ դեպքում այս ֆունկցիայի արժեքը ինչ որ input-ի դեպքում լինում է ny-ը, որի դեպքում այս արժեքը լինում է մինիմումը։ Այսինքն իրականից հանած կանխատեսած արժեքի քառակուսին դրա միջինը մատսվասումը լինում է մինիմում, որը այս է։ Ու ամենատարածված ձևը, որ տարածված մետրիկան, որը օգտագործում ենք մոդելի որակը հասկանալու համար, դա MSE-ն է, այսինքն mean squared error ֆունկցիան է, որը օրինակ test data-ի վրա հաշվելու համար կատարում ենք հետևյալը. մեկը բաժանած test-ի մեջ առկա տվյալների քանակ, բոլոր տվյալների համար այս արժեքները հաշվում ենք, գումարում ենք իրար։ Պրակտիկայում հիմնականում կիրառվում է սրա արմատատակ արտահայտությունը, որի անունը դնում ենք RMSE, այսինքն root mean squared error, այսինքն արմատի տակ։ Ինչի համար ենք տենց անում, այդ էլ արագ մեկը տասեք, ըստ ձեզ ինչի ենք արմատով դիտարկում այս նույն արտահայտությունը։ Վարդան։ Ավելի շատ ոնց որ վարիանսը չի ներկայացնում այդ արմատովը իրանից։ Որ շարունակես միտքդ, խոսքը այս արտահայտության մասին է։ Ես ասում եմ, որ հիմնականում օգտագործվում է պրակտիկայում սրա արմատատակը, այլ այսինքն մի հատ սրանից արմատ ենք անում։ Էրիկ, Այս արտահայտությունը, որ արմատի տակ ենք դնում, ինքը ոնց որ fx-ի ու y-ի ոնց որ Euclidean նորմը լինի, չէ՞։ Ոնց է դրան պատճառը։ չէ, նորմի հետ կապված ինչ-որ արժ չկա, էլի։ Կարճ ասած նայեք, լավ, լարմանն է թող փորձի։ Երևի ուզում ենք միջին սխալանքը հաշվենք։ Դե միջին սխալանքն ենք ուզում հաշվենք, բայց Դե որ քառակուսի ենք բարձրացնում, ոնց որ ստացվում է սխալանքի քառակուսին էլի։ այո։ Ես հիշատակում եմ, օրինակ վարիացիա կամ ստանդարտ շեղում, ինչի ենք մենք վարիացիայից հետո, օրինակ հիմնականում դիտարկում ստանդարտ շեղում այդ բանը, որովհետև ստանդարտ շեղումը հենց նույն մեր պատահական մեծության չափման միավորով էր արտահայտվում։ Նույնը ստեղ ասենք, ուզում ենք սխալանքը հասկանանք ինչքան ենք ստանում, երբ որ քառակուսի ենք բարձրացնում, այդ սխալն էլ ավտոմատ կերպով, այդ միջին սխալն էլ է քառակուսի բարձրանում։ Դրա համար մի հատ արմատ ենք վերցնում, որ հենց հասկանանք մեր այդ y-ների չափման միավորով ինչքանի սխալ ենք էլի ունենում։ Դա տենց
Հիմա ռեգրեսիան կամ առհասարակ էլ էս երբ որ մենք ինչ-որ մի հատ մոդել ենք կառուցում, այս մոդելավորման կոնտեքստում մենք միշտ խոսում ենք ինչ-որ աղմուկի մասին, հա, noise ասվածը։ Noise-ը դա իրական արժեքի ու ոնց որ կանխատեսած արժեքի տարբերությունն է։ Եթե բառերով փորձեմ մեկնաբանել, noise ասելով, աղմուկ ասելով մենք հասկանում ենք այն ամեն ինչը, որը մենք չենք կարողանում մոդելավորել։ Այսինքն մենք երբ որ ինչ-որ խնդիր ենք ձևակերպում, հենց կոնկրետ մեկը էս մարդու կշիռից կախված իր հասակը։ Այս խնդիրը եթե մենք դիտարկենք, այնտեղ բնական է լիքը գործոններ կան, որոնք ազդում են մարդու հասակի վրա, սկսած իր, չգիտեմ, գենետիկական ինչ-որ պահերը կամ սնունդ եւ այլն, էլի, այսինքն ստեղ լիքը հարցեր կան, որոնք անդրադառնում են մարդու հասակի վրա, ու երբ որ մենք մենակ դիտարկում ենք մարդու քաշը, մենք այդ բոլոր գործոնները հաշվի չենք առնում։ Ու ավտոմատ երբ որ մենք փորձում ենք մոդելավորել խնդիրը, մենք այդտեղ ունենում ենք լիքը աղմուկ մեր տվյալների մեջ, որը որ չենք կարողանում մենք բացատրել զուտ մենակ կշռի միջոցով։ Ու ընդհանրապես կամայական խնդրի դեպքում այս աղմուկը միշտ առկա է լինում։ Ընդհանրապես երբ որ մենք ինչ-որ խնդիր մոդելավորում ենք, մենք ձևակերպում ենք հետևյալ կերպով։ Մենք մոդելավորում ենք սիգնալը, այսինքն մենք ենթադրում ենք, որ գոյություն ունի ինչ-որ մի հատ օրինաչափություն, որը մենք կարողանանք մեր ունեցած տվյալներով բացատրել։ Օրինակ քաշից կախված մարդու հասակը։ Այդտեղ ինչ-որ օրինաչափություն կա, հիմա շատ է, քիչ է, այդ արդեն ուրիշ հարց է։ Երբ որ մենք տվյալներ ենք հավաքում ու փորձում ենք տենց մոդելավորել, մենք հենց այդ տվյալներով փորձում ենք այդ բանը, սիգնալը մոդելավորել, բայց սխալները երբ որ մենք ունենում ենք, այդ սխալները արդեն լինում են նրանից, որ մեր տվյալների մեջ առկա է լիքը աղմուկ, որի պատճառները այն բոլոր գործոններն են, որը մենք չենք դիտարկում։ Մեր տվյալների մեջ այդ գործոններին համապատասխան ֆիչերներ չունենք։ Հիմա noise-ը այդ գաղափարն է, որ ոնց որ հենց իրականի ու մեր կանխատեսածի տարբերությունն է, որը արտացոլում է այն բոլոր գործոնները, որը մենք հաշվի չենք առնում մեր մոդելը կառուցելուց։ Ու եթե sense ներկայացնենք, այսինքն մեր ենթադրությունը այն է, որ այդ y-ը, որը իրական արժեքն է, այս x-ին համապատասխան, այդ y-ը հավասար է մի հատ ինչ-որ f աստղանիշ x, որը մեր մոդելն է, որը այդ իմ ասած սիգնալն ենք մենք մոդելավորում, այդ ազդանշանը, որը ըստ մեզ ինչ-որ օրինաչափություն կա, մենք մեր մոդելի միջոցով այդ օրինաչափությունն ենք ուզում մոդելավորել, ու մնացած բոլոր գործոնները, որը մեր մոդելի մեջ հաշվի չի առնվում, այդ ամեն ինչը արդեն դառնում է noise, աղմուկ։ Ու հիմա այս բանը միջինի ռեգրեսիայի խնդիրը հենց այս բանի f աստղանիշի արժեքը գտնելուն է նվիրված։ Ու դա էսի ոնց որ արդեն ասեցի, որ աղմուկը մենք չենք կարող կանխատեսել։ Դա մենք համարում ենք ոնց որ մեր ուժերից վեր, ինչ-որ գործոններ, որը մենք չենք կարողանում հասկանալ, էլի, ինչ պատճառով է։ Օրինակ noise-ի բանը, այդ աղմուկի օրինակը այս քաշի դեպքում հասկանանք։ Չնայած ես արդեն մի քիչ խոսացի սրա մասին, բայց ըստ ձեզ ինչը կարող է ստեղ լինի աղմուկը։ Որ շատ ժամանակ չկորցնենք այս հարցի վրա, ոնց որ ես արդեն մի քանի բաներ ասացի, չգիտեմ, սնունդ, գենետիկ ինչ-որ բաներ, ժառանգած եւ այլն, էլի մի շարք, չգիտեմ, եթե բասկետբոլը օգնում է մարդկանց, միգուցե այն մարդիկ, ովքեր բասկետբոլ են պարապել, իրոք ավելի բարձրահասակ են։ Այսօր հասկացանք։ Ստեղ մի հատ առանձին սլայդ հենց կոնկրետ նվիրված է այդ բաներին, մետրիկաներին, որոնց միջոցով մենք չափում ենք մոդելի լավ վատ լինելը, ասեցինք սրա անունը mean squared error-ը, կարճ MS-ի, root mean squared error-ի մասին խոսացինք, որը սրա արմատն է, այս էլ արդեն ասեցինք, որ RMS-ին ավելի լավն է, որովհետև ինքը ավելի մեկնաբանելի է մեր համար, քանի որ հենց մեր y-ների չափման միավորով է ինքը արտահայտված։ Հիմա գծային ռեգրեսիային անդրադառնանք։ Այս ինչ որ մենք հիմա քննարկում էինք, ասենց ընդհանուր առմամբ դիտարկում էինք այս ռեգրեսիոն խնդիրը։
տեսական ինչ-որ բաներ ասեցինք, փորձում ենք միջինը կանխատեսել եւ այլն եւ այլն։ Հիմա կոնկրետ գծային ռեգրեսիայի խնդիրը դիտարկենք։ Մեր նպատակն է իրական f ֆունկցիան ինչ-որ ձևով մոտարկենք։ Գծային ռեգրեսիայի դեպքում ենթադրում ենք ունենք ինչ-որ d չափանի պատական մեծություն, ինչ-որ բանից d չափանի տարածությունից ինչ-որ կետեր են մեր ինփութները, ու մեր նպատակն է սովորենք նենց մի հատ բան ֆունկցիա, գտնենք նենց մի հատ ֆունկցիա, որը իրանից ներկայացնում է ասես մի հատ արտահայտություն w0 գումարած wx-ի սկալար արտադրյալ, որն էլ հետևյալն է, այսինքն քանի որ x-ը մեր մոտ d չափանի վեկտոր է, w-ներն է այդ բոլոր ոնց որ w-ները առհասարակ իրենց անվանում ենք կշիռներ, եթե հիշում եք այն basic linear classifier-ի դեպքում, էլի մենք sense բաներ դիտարկել ենք, հենց գծային մոդելը ինքը մեր input-ի նկատմամբ գծային արտահայտված ինչ-որ մի հատ ֆունկցիա։ Մենք փորձում ենք գտնել այս w-ի արժեքները, նենց արժեքներ, որ հնարավորինս լավ մոտարկենք մեր training data-ն։ Այս w0-ն իրան անվանում ենք intercept, հայերեն intercept-ը կարճ ասած ինքը այն կետն է, որը երբ որ x-ը 0 է լինում, այդ կետով, այսինքն 0-ական վեկտորի դեպքում y-ների առանցքը հատվում է այդ կետում, w0 կետում։ Դա այդ հատման կետն է, w-ին ասում ենք գործակիցներ կամ կշիռներ, ինքը էլի d չափանի վեկտոր է։ Հիմա երկու ձևով դիտարկենք, մի հատ միաչափ պարզ գծային ռեգրեսիան, երբ որ մենք ունենք ընդհանրապես միատիկ feature։ Օրինակ այդ կշիռը, որ ասում ենք, ինքը միատիկ feature է, ու այդ դեպքում մեր այս բանը ֆունկցիան ընդունում է հետևյալ տեսքը. w0 գումարած ինչ-որ w1 անգամ x1 կամ ուղղակի x, որովհետև միատիկ feature ունենք։ Այս դեպքում էլի ենթադրում ենք ունենք sense տվյալներ R2-ից, ու մեր խնդիրն է գտնենք n w0-ն ու w1-ը, նենց որ այդ f գլխարկ ֆունկցիան, մոտարկած ֆունկցիան նվազեցնի ապագայում ստացվող այդ քառակուսային սխալը։ Ու այդ հայտնի ձևերից մեկը, մեթոդներից մեկը, այս ordinary least squares մեթոդն է, կարճ իրան OLS կասենք, հայերեն որ թարգմանենք փոքրագույն քառակուսիների մեթոդ։ Որն է բանը, ընդհանրապես այս OLS-ի գաղափարը, մենք ինչ որ x-երի համար ունենք ինչ որ իրենց համապատասխան y արժեքներ իրական։ Այս գիծը ինքը հենց այդ մեր ստացված գիծն է լինում վերջնականում, հա, երբ որ մենք այդ OLS մեթոդով ինչ որ w-ներ ենք գտնում, այդ w-ի համապատասխան ինչ որ մի հատ այս ֆունկցիայից կախված մի հատ գիծ է ստացվում։ Ու այդ գիծը իրականում նենց ենք ստանում, որ այս կետերի հեռավորությունը այս գծից լինի փոքրագույնը։ Իսկան այս մենք փորձում ենք այս հեռավորությունները մինիմիզացնել։ Ու հենց այս OLS մեթոդով մենք գտնում ենք այն կշիռները, որոնց դեպքում ներկայացած mean squared error-ը լինում է նվազագույնը։ Այսինքն training data-ի վրա fx-ի ու y-ի տարբերության քառակուսին փորձում ենք մինիմիզացնել։ Ու այս բանը մի փոփոխականի դեպքում, եթե մենք մի փոփոխականի դեպքում այս ֆունկցիան մենք կարանք նկարենք w-ներից կախված, էլի, ու ինքը իրականում ուռուցիկ ֆունկցիա է ու գոյություն ունի, նենց ֆունկցիա է, որ գոյություն ունի մի հատ x-ից օպտիմալ կետ, որի դեպքում հենց այս mean squared error-ը լինում է նվազագույնը։ Ու հիմա հասկանանք, թե ոնց են այդ արժեքները գտնվում մեր տվյալներից, ոնց կարանք այդ արժեքները ստանանք։ Ինչ պետք է սրա համար անենք, դիտարկենք մասնակի ածնցյալները։ Մեր իմացած օպտիմիզացիայի ամենապարզագույն ձևը հենց այդ էր։ Ունենք տես մի հատ ֆունկցիա, որ ըստ այս երկու փոփոխականների պետք է մինիմիզացնենք։ Ըստ w0-ի, որ ածնցում ենք, մասնակի ածնցյալն ենք վերցնում, լինում է սենց մի բան։ Այսինքն այս քառակուսին գալիս է առաջ, ու սեղ
կարճ ասած ոչ մի բան չի փոխվում ներսում։ Սա հավասարացնում ենք 0-ի, y-ները բերում ենք մի կողմ, x-երը մյուս կողմ, ու ստեղ w0-ն, ստեղ պետք է նկատենք, որ ստացվում է y-ների միջինը, x-երի միջինը, որոնք նշանակում ենք sense գծիկով, ու լինում է այդ օպտիմալ w0-ն, որ հավասար է y-ների միջինից հանած w1 անգամ x միջին։ Այսի w0-ի օպտիմալ արժեքն է, որը կախված է w1-ից։ Հիմա ըստ w1-ի մասնակի հատվածյալը վերցնենք, այս դեպքում լինում է sense, ստեղ մի հատ x ավելանում, որովհետև որ հացանցում ենք այսի w1-ը, ըստ w1-ի որ հացանցում ենք, այս x-ն է առաջանում, դե ստեղ որ բացում ենք փակը գծերը եւ այլն, այս w0-ի տեղը հենց տեղադրում ենք իր օպտիմալ արժեքը, որ ստեղ տեղադրված է, այնտեղ մի քիչ ձևափոխություններ ենք անում, ստանում ենք հետեւյալը, ստեղ ոնց որ w-ները որ ընդհանուր ենք անում, ստեղ x - x միջին է լինում, բազում պատկում ենք այս դրսի x-ով, կարճ ասած sense մի հատ բան է ստացվում, սա բարձ անհրաժեշտ է, ու w1-ն էլ կարողանում ենք արտահայտել, նախ բան ենք անում, ստեղ մի հատ ամեն մի կողմին, ստեղ մի հատ sense ձախ կողմում հանում ենք այս արտահայտությունը, աջ կողմում էլ հանում ենք այս արտահայտությունը, ու դրանից իրականում ոչ մի բան չի փոխվում, ով կարող ասի ինչի ոչ մի բան չի փոխվում։ Վարա։ Ոնց որ ճիշտ ասած, որ բազում պատկում ենք 1 - այդ x միջին ու բաժանած x։ Մի հատ 1 - x միջին x-ը որտե՞ղ է։ 1 - չէ, ինչ պատկերացեցի ասածը։ Որ բազում պատկում ենք 1 - կամ x - x միջին բաժանած x-ի, այդպես sense ասեմ։ x - x միջին բաժանած x-ի։ Հələ մի հատ արի մյուսներին լսենք, տենանք իրենք ինչ ասում, օրինակ Էրիկ։ Վերևի տողումը նախադասի տողը որ կա, այդտեղ կա, չէ, ասենք x-ը կրճատել, ու այսինքն x-ի փոխարեն որ x-ի միջին բազում պատկենք, էլի իրանք հավասար կլինեն, ու երկու կողմից ոնց որ հանած է այդ նույն արտահայտությունը։ Չէ, x-երը չենք կարող կրճատենք ստեղ։ Գումարը կախված է x-երից։ Գործողությունը կարող անենք, եթե գումարը կախված չլիներ x-երից։ Բազում պատկած x-ը գումարի ներսում, հա։ Հա, այս սա գումարի ներսում է։ Վարդան, դու ինչ կարծիք ես։ Այդ x միջինները կարանք вообще գումարից դուրս գրենք, չէ, որտեվ այդ մեջի արտահայտությունից կախված չի։ Այնտեղ մեջը մնում է x - x միջին, եթե նայենք առանձին գումար x-ը ու առանձին գումար x միջինը, այդ x միջինը հենց x1-ից xn-ի գումարը տալու, իրարից անում ենք 0 է տալի, նույնը y-ների համար։ Արդյանը շատ ճիշտ է ասում։ Այստեղ այս միջինները իրանք արդեն բանից կախված չեն, այս գումարից կախված չեն, որ իրանք դուրս են գալիս այս բանից, գումարի տակից, այստեղ գումարի տակ մնում է x - x միջին։ Ու այդ էլ միշտ 0 է։ X-ից հանած x միջինը ինքը այդ գումարը կամայական պատակամետության համար 0 է դառնում։ Այս շատ հեշտ է ստուգելը, որ բանը բացած գրեք, ոնց որ x միջինի տեղը իր արտահայտությունը գրեք, կհասկանաք էլի, ասենց ասեմ։ Հիմա այս գործողությունը ասենց արհեստական ձևով որ անում ենք, մեզ հնարավորություն է տալիս բանը նման անդամների միացում կատարել, ու դրա արդյունքում ստեղ ցախ մասում ստանում ենք x - x միջինի քառակուսի, այս երկու բաները, որ նույն գումարի տակ ենք գրում ու նման անդամների միացում ենք անում։ Նույնը ստեղ, որ նույն գումարի տակ ենք դնում, ստեղ էլ sense մի հատ բան է ստացվում։ Ու w1-ն էլ այդտեղ դառնում է հավասար այս արտահայտությունը բաժանած այս ոչմ երկու կողմը որ բաժանում ենք այս արտահայտությունը, որը ձեզ ինչ որ բան հիշեցնում է, արդյոք Հավանականություն տեսությունից ինչ որ բանաձևյան նման կովարիանց, այդ ապրես, ահա, այս ներքևը վարիանսի քառակուսի, ոչ թե վարիանսի քառակուսի, այլ վարիանս։ Հիմա մենք եթե հիշում եք, այնտեղ խոսում ենք բան, ասենք sample covariance-ի մասին, այսինքն ընտրանքային կովարիացիա ու կար իրական կովարիացիա, որը մենք փորձում ենք գնահատենք մեր տվյալների հիման վրա։ Հիմա ստեղի գրվածները այդ բանն է, sample համարիչում sample կովարիացիան է x-ի ու y-ի, իսկ հայտարարում x-ի sample վարիացիան է։
Այսինքն տվյալների հիման վրա գնահատված կովարիացիան ու վարիացիան։ Մենք հավանականության տեսության մեջ երբ որ սահմանում ենք այդ ամեն ինչը, դա սահմանում ենք ընդհանուր population-ի համար։ Իսկ այդ population-ը քննարկեցինք մենք sample population տարբերությունը որն էր, ինչ որ մի հատ երևույթ կա, որի իրական, ասենք, ինչ որ այդ բաշխումը մեզ հայտնի չի լինում, մենք դա փորձում ենք գնահատել տվյալների հիման վրա։ Ու երբ որ բաշխումը անհայտ է, հետևաբար անհայտ են տենց կովարիացիան, վարիացիան եւ այլն այդ տիպի մեծությունները։ Ու ստեղ դրա համար ոնց որ այս վերևում x-ի y-ի ընտրանքային կովարիացիան է, sample կովարիացիան։ Դրա համար sense գլխարկով է գրած։ Ու x-երի վարիացիանը։ Այսինքն W1-ը ստացվում է այս բանաձևի միջոցով։ Քանի որ x-ն ու y-ը մեր համար ի սկզբանե հայտնի են, մենք մենակ պետք է դնենք այս արտահայտությունը հաշվենք, գտնենք W1-ը, հետո այդ արժեքն էլ օգտագործենք, գտնենք W0, որովհետև W0-ն կախված էր W1-ից։ Այսքան մասն էր W0-ն։ Ու ընդհանուր առմամբ այդ մի փոփոխականի դեպքում ռեգրեսիան լուծվում է հետևյալ ձևով, որպեսզի մինիմիզացվի այս mean squared error-ը, պետք է W1-ը ընտրենք sense, W0-ն էլ ընտրենք sense, որոնք ուղղակի հաշվում ենք մեր տվյալների հիման վրա։ Մոդելի կառուցումը տեղի է ունենում այս երկու ուրեմն պարամետրերի արժեքները գտնելով, ու այդ մոդելն է լինում է արդեն այս գիծը, որը ստանում ենք այդ հաշված կշռները օգտագործելով։ Հա, այստեղ եթե մենք ի սկզբանե x-ն ու y-ը բան անենք, այդ ստանդարտիզացնենք, այսինքն նենց անենք, որ իրանք ունենան 0 միջին ու 1 վարիացիա, իսկ այդ գործողությունը ձեզ արդեն պետք է հայտնի լինի, թե ոնց կարելի է անել տվյալների հետ։ Մենք այդ դեպքում կարանք միանգամից W-ն ու W0-ն շատ արագ հաշվենք, այսինքն W0-ն ընդհանրապես ինքը կլինի 0, իսկ W1-ը հենց կլինի x-ի ու y-ի կոռելացիան։ Իսկ կոռելացիան, եթե հիշում եք, ինքը կովարիացիա, բանը x-ի ու y-ի կովարիացիաներ բաժանած վարիացիա x անգամ վարիացիա y։ Իսկ եթե մենք նենց ենք անում, որ մեր տվյալների այդ վարիացիաները լինեն 1, հետևաբար այդ համարիչը կորում է ու W1-ը հենց լինում է x-ի ու y-ի միջև կոռելացիան։ Իսկ W0-ն արդեն լինում է հավասար 0-ի, որովհետև մենք նենց ենք փոխել մեր տվյալները, այդ գործողությունը, որ արել ենք, որ y-ի միջին ու x-ի միջինը 0-ական են լինում։ Այսինքն ստեղ երբ որ մենք մեր տվյալները նախապես ձևափոխում ենք, այս ձևով, ուրեմն այդտեղ W1-ը կարելի է հենց W1-ը ստացվում է այդ երկու պատակամեծությունների կոռելացիան։ Այս OLS մեթոդով, որ մենք ստանում ենք բաները, կշռների արժեքները, W-ները, ինքը outlier-ների նկատմամբ զգայուն է։ Այսինքն այս գիծը, որ sense գծում ենք, եթե ստեղ մի հատիկ outlier ունենանք, այսինքն մի հատիկ կետ, որը մի քիչ շեղված է այս ընդհանուր օրինաչափությունից, այդ դեպքում այս գիծը շեղվում է, այսինքն ինքը այս տվյալի պատճառով մի քիչ ուրիշ ձև է դառնում։ Հասկանալի է, եթե այս տվյալը շատ ավելի տենց ոնց որ դուրս մնացած ինչ-որ բան լիներ, ապա այս գիծը էլ ավելի ոնց որ թեք կլիներ։ Ու ստացվում է, որ կարող է ինչ-որ սխալ տվյալի պատճառով մեր մոդելը լավը չլինի։ Այս OLS-ը ինքը ունի sense մի հատ թերություն։ Մենք այս ռեգրեսիայի խնդիրը հələ դիտարկում ենք մենակ մի feature-ի դեպքում, երկու feature-ի դեպքում գծային մոդելը sense է լինում, այսինքն ստեղ ունենք մենք x, որը d չափանի է։ Նո ստեղ էլի խնդիրը նույնն է, պետք է գտնենք նենց w, որի դեպքում այս ms-ին լինի հնարավորինս փոքր, ու ստեղ էլի նախ ոնց որ հեշտության համար կամ հարմարության համար ավելի ճիշտ, այս բաները, ուրեմն W0-ն մենք մտցնում ենք այս W-ի մեջ։ Ոնց ենք այդ գործողությունը անում, մենք x վեկտորը d չափանի էր, իրան սարքում ենք d + 1 չափանի, այսինքն մի հատ ավելացնում ենք
առաջի կոորդինատ կամ վերջին, ու սովորաբար առաջին ենք ավելացնում, այդ այդքան էական չի, հեսա կպատկերացնեք ինչի, որը ուղղակի լինում է 1։ Այսինքն մենք մի հատ հաստատուն ենք ավելացնում սկզբից, այն մնացածը նույն մեր սովորական դեչափանի վեկտորն է։ Ու դրա շնորհիվ այս W0-ն կարողանում ենք մտցնել W-ի մեջ։ Այսինքն W0-ն իրանից W-ն ներկայացնում է W0, W1 եւ այլն, մինչեւ WD։ Ու դրան համապատասխան x-ը արդեն մենք ձևափոխում ենք որպես մի հատ 1 ու մնացած տվյալները input։ Ու սրա միջոցով կարողանում ենք sense ավելի կարճ գրել այս բանը ֆունկցիան։ Մենք փորձում ենք մոտարկել այս ֆունկցիան, որը այս սկալար արտադրյալն է, որը արդեն գումարը սկսվում է 0-ից։ Եթե այստեղ հարցեր կա տվեք, եթե չէ, առաջ կանցնեմ։ Վերջը հարց ունի, լսենք։ Y-ի հավասարումը, որ ստացանք W0 գումարած W1 անգամ x, դա այդ x, y հարթության վրա բոլոր գծերը չէ, որ բանը անը, ոնց որ հնարավոր է գծել։ W1 անգամ x, դու խոսքը գնում ես նախորդ դեպքի մասին, երբ որ միատիկ բան ենք, չէ՞ դիտարկում։ Հա։ Երբ որ մենք մեր տվյալների վրա գտնում ենք այս արժեքը W1 գլխարկ, ինքը դա մի հատ թիվ է։ Մենք ու պատկերացնում այդ ուղի հավասարում ենք ունենում այդ դեպքում, որ ասենք մենք կամայական x տալիս ենք այս ֆունկցիային, այսինքն այս գործողությունը կատարում ենք, ինքը մեզ ասում է, թե դրա համապատասխան կանխատեսած արժեքը ինչի է հավասար։ Ինքը միատիկ գիծ է։ Ու այս, միատիկ այսպես գիծ է, որը ստանում ենք այս տվյալների վրա հաշվելով այդ W-ների արժեքները։ Պատկերացրիր։ Հա։ Բայց այդ հենց այդ գծի հավասարումը որ կա։ Հա։ Հենք իմ հիշելով երկրաչափությունից վայթեմ չենք կարա, չէ, այնց մի հատ գիծ գծենք, որ y-ների, տոլի x-երի առանցքին զուգահեռ եղնի։ Դա կարևոր թերություն չի։ Կամ եթե սխալ եմ հիշում։ Պատկերացրեցի ասածը, այսինքն այս գիծը Ես փորձեմ պատասխանել։ Փորձի։ Ոնց որ ինքը ասում է, որ այտենց ուղղահայաց գիծ որ լինի, չէ, x-երին ուղղահայաց որ լինի։ Այդ գիծը չենք կարողանա գծենք այդ բանա ձևով, բայց այտենց գիծ մեզ պետք չի որ գծենք, որովհետև այտենց դատա չի լինելու, որ մենակ մի x լինի, իմաստ չունի, էլի։ Ոնց որ այդ դեպքում մենակ x-ի մենակ մի արժեք է լինելու այդ գծի վրա։ Հա, այսինքն պերկո ասած այնա, որ այս գիծը լինի y-ներին զուգահեռ, սենց։ Հա։ Չէ, դա ոնց որ մենք ենթադրում ենք, որ մեր մոտ x-ի տարբեր արժեքներ կան, այսինքն մեր ֆունկցիան այնց մի արժեք ֆունկցիա չէ, էլի, եթե ոչ թե մի արժեք, այլ մի բանից input-ից կախված ֆունկցիա չի։ Այսինքն հնարավոր է տարբեր ինչ որ արժեքներ ինքը ընդունի, ինչ որ միջակայքում, էլի։ Հա, մեկ էլ որ խնդրեմ մի հատ 22 համարի սլայդը մտեղից էլ հարց ունեմ, էլի։ Բախի չես տալիս ժամանակին։ Հա, այստեղ էական տարբերություն կտա, որ սենց ուղակի ներքև իջացրած գիծը մինիմիզացնենք, թե ուղղահայացը, ոնց որ թե ուղղահայացը թե ավելի կարճն է, այդ ավելի կարճ, ոնց որ հեռավորությունը որ մինիմիզացնենք ավելի լավ չի եղնի։ Հիմա այս հարցին ով կարա պատասխանի։ Օրինակ Արման։ Ճիշտն ասած, ես չլսեցի էլի պատասխանեմ։ Չլսեցիր ինչ է։ Հարցին չէիր ուզում պատասխանել։ Հա, ուզում էի պատասխանել, ուղղակի չլսեցի, ասացի, հա, պատասխանի, թե չէ, էլի այդ բա կտրտե։ Հիմա այստեղ հարցը այն էր, հարցը լսել ես։ Հա, պետքա ասենք ինչի է ուղղահայաց հեռավորությունը։ Էդի ճիշտն ասած մյուս դասընթացի ժամանակ դիտարկել ենք այդ հարցը։ Հա։ Այդտեղ բանը առաջանում այդ նույն հեռավորությունն է լինում, ուղղակի հայտարարում այդ L ֆունկցիան, որ ասում ենք, նույն ֆունկցիան է լինում, ուղղակի հայտարարում բանը W-ը առաջանում, ինչ որ ու էդի փոքրացնելուց կարող է ստացվի, որ W-ն մեծանալով փոքրացվի, էլի, որ այդ այն loss-ը փոքրացնենք W-ի մեծանալու հաշվին, էդի մեզ դեռ չի տալիս։ Օրինակ Հա, պատկերացրեցի։ ինձ օրինակ այդքան է դաշ չէր։ Լավ, Ալբերտ, կարա դու ավելի բարձ ես մեկնաբանես։
Չէ, անկեղծ ասած, մի հարցնեի, որ Պերճը ասում է ուղղահայաց։ Ինքը ասում է Y-ների առանցքներին ուղղահայաց, չէ։ Չէ, Չէ, այս գծի վրա։ Հա, չէ, լավ, ներեցեք ուրեմն։ Սխալ էի հասկացել։ Ուրիշ տարբերակներ կա այս հարցի համար։ Երբ որ մենք դիտարկում ենք այդ ուղղը բանը, ուղղահայացը, այսինքն մենք այդ ժամանակ լավ, ասենց ասեմ, երբ որ մենք այդ loss-ը ներմուծեցինք, մեզ հետաքրքիր է, թե ինչքան է լինում տարբերությունը այդ մեր կողմից ֆիքսած ֆունկցիայի ու իրական y-ների միջև։ Մեզ այդ տարբերությունն է հետաքրքիր, որպեսզի հասկանանք ինչքան շեղում ենք տվել։ Ու հիմա տարբերությունը, զուտ տարբերությունը չենք դիտարկում, այլ դիտարկում ենք օրինակ քառակուսին, որովհետև մեր համար, ասենք, էական է, ասենք վերև է անգել այդ կետը, թե ներքև։ Երկու դեպքում է շեղում առաջացնում, դրա համար ասենք կամ պետք է բացարձակ արժեքը նայենք, կամ պետք է նայենք օրինակ քառակուսին, որ էդ էլ հաշվի առնենք։ Հիմա երբ որ մենք, ասենք, x1 ինչ-որ մի հատ կետ ենք ֆիքսում, դրան համապատասխան ինչ-որ մի հատ արժեք պետք է ընդունի մեր կողմից ֆիքսած ֆունկցիան, ու բանը, մեզ հետաքրքիր է հենց այս տարբերությունը, այսինքն այդ մեր կողմից ֆիքսած ֆունկցիայի ընտրած արժեքի ու այդ իրական y-ի տարբերությունը։ Երբ որ մենք, ասենք, դիտարկենք այս հեռավորությունը, դա մեզ այդ ինֆորմացիան չէր տալու, որովհետև այս կետում մեր ֆունկցիան ստանում է դեռ ուրիշ արժեք։ Ու մենք զուտ այս հեռավորությունը, որ փորձենք մինիմիզացնենք, ինքը այդտեղ մեզ ինչ-որ անհարմարություններ էր առաջացնելու։ Այդպես ինտուիտիվ որ փորձենք մեկնաբանել, սենց էլ պետք է մեկնաբանենք։ Այս բանը արեցինք, նշանակումը արեցինք, որ ավելի բարձ գրենք։ Ոնց որ սրանից հետո արդեն մենք միշտ դիտարկելու ենք նենց, որ այս առաջի փոփոխականը 1 է, մնացածը արդեն մնացած մեր բաներն են, տվյալներն են։ Հիմա մեր նպատակն է այս արտահայտության արժեքը նվազեցնենք, գտնելով այդ W-ները, ունենք sense տվյալներ, նշանակենք բաները, այդ աղմուկները, noise ասածը, ու իրենց անվանում ենք մնացորդային սխալներ, sense y-երով նշանակենք բոլոր տվյալների համար y-ների, իսկական y-ների ու ոնց որ այդ բանի սկալեր արտադրյալի տարբերությունը։ Այսինքն մենք փորձում ենք sense գտնել այդ բաները, էպսիլոնները, որը ստեղ ուղղակի նշանակած է ի տառով։ Ու ոնց որ այս բաներից այդ y-երից կազմված մատրից ենք սարքում, ինքը ոնց որ ամեն տողում գրված է առաջին անդամը s-ը, ու վերջի անդամն էլ s-ը։ Ինչ որ թվեր են իրանք բնական է, որովհետև y-ը մեր մոտ թիվ է, իսկ սկալեր արտադրյալը էլի թիվ է։ Ու հիմա այս y-ն մեր մոտ վեկտոր է, ու մեր նպատակն է այդ վեկտորի ամեն մի ոնց որ կոորդինատը նվազեցնենք, այսինքն այդ սխալները նվազեցնենք ու ոնց որ գումարի տեսքով որ գրենք հետևյալն է լինելու, դստեղ գրված է այդ y վեկտորի սկալեր արտադրյալը, որն էլ sense կարանք էլի գրենք որպես սկալեր արտադրյալ, որովհետև այդ y-ն sense ենք նշանակում արել։ Հիմա սա այս բանը որ լուծենք, պետք է մասնակի ածանցիալը դիտարկենք ըստ W-ի, էլի օգտվում ենք այդ մատրիցային, ուրեմն ածանցման կանոններից, ու ոնց որ այս արտահայտության արժեքը պետքա բանանենք, ածանցենք ըստ W-ի հավասարացնենք 0-ի։ Հիմա այս արտահայտության արժեքը, որ ածանցում ենք ըստ, այս արտահայտությունը որ ածանցում ենք ըստ W-ի, ստանում ենք այս հետևյալը, այսինքն ընդեղ մի հատ 2 է գալիս առաջը, մի հատ մինուս է առաջանում, այս մինուսի պատճառով x-ի տրանսպոզն ենք վերցնում ու այս մյուս մասը նույն ձև մնում է։ Սա որ հավասարացնում ենք 0-ի ու փորձում ենք W-ն բերենք հավասարման մի կողմ, այստեղ ունենում ենք x տրանսպոզ անգամ x արտահայտություն, որը ինչ տիպի մատրից է ստացվում, սիմետրիկ մատրից է ստացվում, երբ որ հիշում եք կամայական մատրիցի համար, ասենք, այդ մատրիցի տրանսպոզ անգամ մատրիցը կամ հակառակը ինքը սիմետրիկ մատրից էր առաջացնում, որի գոնե պսևդո ինվերսը գոյություն ուներ կամ
հենց ինվերսը գոյություն ուներ, եթե այդ մատրիցի մեջ բան գծորեն անկախ բոլոր ոնց որ սյուները գծորեն անկախ են, բոլոր վեկտորները ասած ասած։ Ու ստեղ որ ինվերսը վերցնում ենք, արդեն W-ն կարող ենք արտահայտենք այս բանի միջոցով, արտահայտության միջոցով, այսինքն ստեղ էլի մենք ունենք մի հատիկ հենց բանաձևով արտահայտված լուծում, որը մենակ կախված է մեր x-երից ու y-ներից։ Այսինքն մենք զուտ ունենալով մեր մուտքային տվյալները կարանք հեշտահանգիստ այս W-ի արժեքը հաշվենք։ Այս երբ որ մենք կարողանում ենք բանաձևով հաշվել ինչ որ բանի արժեք, այսինքն մենք փաստացի ինչ որ բանաձևով մոդել ենք կարող կառուցենք, այս գաղափարին անվանում ենք closed form solution, այսինքն այս խնդրի համար գոյություն ունի մի հատ բանաձև, որով լուծվում է խնդիրը։ Ու այստեղ կարիք չկա էլի արդեն հավելյալ ինչ որ օպտիմիզացիոն եղանակներ օգտագործել, չգիտեմ, օրինակ gradient descent ենթադրենք էլի։ Դրա համար հենց այդ W-ն օպտիմալ կարող ենք ստանանք այս բանաձևով։ Իհարկե այստեղ ինչ որ պայմաններ պետքա մեր տվյալներն հենց պետքա լինեն, որ այս ինվերսը կարող ենք հաշվենք։ Այս OLS եղանակով որ ստանում ենք մեր ռեգրեսիոն խնդիրը այս եղանակով լուծելուց, լավ արդյունք չենք ստանում, երբ որ մեր տվյալները շատ ավելի շատ են, քան թե մեր ֆիչերների քանակն է։ Հակառակը այս դեպքում բավականին լավ է աշխատում, իսկ իր ոնց որ վատ կողմը այն է, որ ինքը այդ աղմուկին overfit է լինում, այսինքն երբ որ մեր տվյալներում կա շատ աղմուկ, այդ դեպքում ինքը ոնց որ հաստատ overfit է լինելու, դրա համար պետք է որոշակի գործողություններ իրականացնել, որպեսզի այս խնդրից խուսափել։ Երբ որ ունենք մի քանի ֆիչերներ, որոնք կամ մեկից ավել ֆիչերներ, որոնք շատ կոռելացված են իրար հետ, այդ դեպքում նույնպես OLS մեթոդով երբ որ ստանում ենք այդ բաները, կշիռները, էլի լավ լուծում չի ապահովում մեզ։ Երևի այստեղ կանգ առնենք, մյուս դասից այստեղից կշարունակենք, եկեք ավելի լավը հիմա քննարկենք այս մնացած մասերը։ Վարդան։ Նշան ջան, այստեղ էս որ ասում ենք overfit ալնում noise-ի վրա։ Overfit ալնում, թե ընդհանուր մեր մոդելը underfit ալնում, եթե noise-ին շատ է նայում։ Չէ, նա, երբ որ մենք ունենք ինչ-որ տվյալներ, ենթադրենք այդ մարդու կշռից հասակի օրինակը ֆիքսենք, դրա վրա քննարկենք։ Հիմա այստեղ ոնց որ ինչ-որ օրինաչափություն կա, որ ինքը սովորում է, ինչ-որ բաներ կա, որ ինքը զուտ մեր տվյալների վրա չի կարա սովորի, որովհետև, ասենք, կարող է ինչ-որ մարդկանց դեպքում գոյություն ունեն կշռից բացի այլ գործոններ, որոնք պատճառ են հանդիսանում իր հասակի, ասենք, չգիտեմ, բարձր կամ ցածր լինելու։ Հիմա եթե մեր տվյալների մեջ շատ են հենց դեպքերը, որ օրինակ այդտեղ հենց մենակ կշռով լինում է բացատրել այդ երևույթը, կամ հակառակը, ասենք, մենակ նենց տվյալներ են, որ կշռով հենց դա չի լինում բացատրել այդ երևույթը, այսինքն չգիտեմ, ինչ-որ քաշի մարդկանց դեպքում ընդհանրապես մեր տվյալների մեջ նենց բաներ չկան, որոնք ստացվել են մարդու բանը կշռի պատճառով, այլ եղել են այն մնացած գործոնների պատճառով, որոնք մեր տվյալների մեջ չկան, հա, այդ noise ասված է։ Նա փաստացի մեր մոդելը դրա վրա է սովորելու, ինքը overfit է լինելու noise-ի վրա հենց։ Ու հետագայում, երբ որ նենց բաներ լինեն, որ իրականում կշռից կախված է եղել հասակը մարդկանց, մեր մոդելը դրա համար ոնց որ predict անելու հիմնվելով այն բոլոր գործոնների վրա, որոնք այդքան է կարևոր չէին։ Չգիտեմ, այնց պատկերացիր թե չէ կամ մնացածը։ Ոնց որ տես մենք OLS-ի մասին որ խոսում ենք, մենք գծային մոդելի մասին չենք խոսում, չէ՞, ընդհանուր ինչ-որ մոդելի մասին ենք խոսում։ Չէ, կոնկրետ հենց հիմա մենք բան ենք, այս գծային ռեգրեսիայի խնդիրը OLS մեթոդով լուծելու մասին ենք խոսում։ Ոնց որ եթե գծային է մեր մոդելը, ինքը պետք է overfit լինի, էլի։ Overfit կարա լինի, օրինակ այն բանը, որ դիտարկում էինք, թեկուզ այս երևույթը, որ մենք դիտարկում ենք, հա, ինչ-որ մի հատի կետի համար ինքը տենց թեքվում է, հա, այս էլ է ինչ-որ իմաստով overfitting, որովհետև ինքը մի հատիկ տվյալը տենց շատ
բանը ոնց որ ընդունում էլի, այտենց շատ կարևոր է ընդունում ու դեպի իր կողմ արդեն թեքվում է։ Եթե մեր մոդելը overfitting-ի ենթակա չլիներ, ինքը այս տվյալի պատճառով չէր փոխվի էլի էական ձևով։ Ես հասկանում դու ինչ ես ասում։ Լավ հասկացա։ Դու բանս իհարկե այս ամեն ինչը տեղի ունի նաև ոչ գծայինի դեպքում, հա, երբ որ մենք այս կետերը փորձում ենք, ասենք, չգիտեմ, այսինքն ինչ-որ բաներով մոտարկել։ Այդ դեպքում ավելի բարձ է պատկերացնելը, բայց թեկուզ մենակ գծի դեպքում էլի overfitting-ի խնդիրը առաջանում է, երբ որ ինչ-որ մի հատ միգուցե noise-ի պատճառով ստացված կետի համար մեր գիծը լրիվ իր բանը փոխում է։ Այսինքն ոնց որ ինքը որ չի կարող noise-ը տարբերակի, դրա պատճառով overfit-ը։ Հա, մերսի։ Երևի կաուտի պատճառով այսօր մի քիչ սենց ստացվեց, նախատեսել եմ ես 10-ը բրծնեինք, բայց ոչինչ։ Մյուս 10-ին կավարտենք էսի ու առաջ կանցնենք։ Եթե հարցեր չկան, այսօր այսքանը։